Հայաստանում բուքմեյքերական ընկերությունների եկամուտը ծաղկում է, իսկ խաղամոլությունը դառնում վտանգավոր հիվանդություն։ 2018 թվականից մոտ 17 անգամ ավելացել է խաղադրույքների ծավալը, եւ սա այն դեպքում, երբ որոշակի սահմանափակումներ են կիրառվել։ Բայց այդ ամենը բերեց ծավալների ավելացման, այսինքն այն գործիքակազմը, որ կա հիմա ինչ-որ հարկերն են ավելացնում, սա չի կարող լինել հարկաբյուջետային տեսանկյունից, որ եթե հարկեր են ավելացնում, թող ասենք ծավալները ավելանան, որովհետև սրա խնդիրները շատ ավելին են, քան այն եկամուտները, որ այս ոլորտից բյուջե է մուտքագրվում։ Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը նշում է, որ օրական 20 միլիարդ դրամի խաղադրույք է կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Արագ գումար վաստակելու ծուղակում են հայտնվում նաև երիտասարդները։ Սա խոսում է լուրջ սոցիալ-մշակութային պատճառների մասին։ Աշխատանքի կրթության ոլորտը մեր մոտ նենց պատկեր ունի, որ այդ ձգտումները կարիերա անելը, կրթություն ստանալը շատ հաճախ հասարակության մի խմբի մոտ երկրորդային պլան է մղվում եւ սրա վտանգավորությունը չեն գիտակցում։ Արդյոք կանխարգելման մեխանիզմները կարող են թեթևացնել իրավիճակը։ Առաքելյանը կարծում է, որ մեզ մոտ դանակը հասել է ոսկորին։ Պետք է պարզապես արգելել։ Մեր մոտ, երբ այդ սպորտային խաղադրույքները արդեն վերածվել է փաստացի կազինոյի եւ այսինքն փաստացի օնլայն կազինոներ են սրանք, ել չասենք որ ինչ-որ խաղադրույքներ են կատարում սպորտի վրա, հետեւաբար սա արդեն հասարակության համար չարիք է եւ սրա դեմը առնելու միակ ճանապարհը ամբողջովին արգելելն է։ Տնտեսագետ Հրայր Կամենդատյանը նույնպես կարծում է, որ կտրուկ քայլերի պետք է գնալ, ուղղակի արգելելով բուքմեյքերական ընկերությունների գործունեությունը։ Պետական բյուջեին գնացող ընդհանուր 1 կամ 5 կամ 10 միլիոն դոլարը դա չի կարող ծածկել, չի կարող հավասարակշռել այն վնասը, որ այդ խաղային ինդուստրիան կատարում է Հայաստանի Հանրապետությունում։ Ամբողջական ընտանիքներ, տասնյակ հազարավոր ընտանիքներ, ընդ որում պարտքերի տակ են զգալի մասը խաղամոլության հետևանքով։ Իսկ արգելել հնարավոր է։ Բազմաթիվ մեխանիզմներ կան վերահսկելու համար։ Երկրներ կան, որոնք օրինակ իրենց բանկերի հաճախորդների համար արգելում են այդ բանկային քարտերով կազինոներում խաղալ։ Ցանկացած երկրում, այսինքն բանկը իր հաճախորդի քարտով չի թողում որևէ կազինոյում գործարք անել, այսինքն որևէ ինտերնետ կայքով գործարք անել։ Այսինքն եւ բանկային համակարգումը հնարավոր դա արգելել, որ Հայաստանում բանկային համակարգումը հնարավոր արգելել, որ օրինակ Հայաստանում թողարկված քարտերով հնարավոր չլինի գործարքներ անել, այսինքն արգելելու մեխանիզմները այնքան շատ են եւ որ ու ծավալներն էլ հիմա այնքան մեծ են, որ եթե նույնիսկ ինչ-որ տենց սողանքներ գտնեն այդ խաղադրույքներ կատարելու, դա շատ չնչին փոքր ծավալ կլինի։ Հրայր Կամենդատյանը նշում է, նոր օրինագիծն էլ, որով ուզում են օպերատոր ընտրել մրցութային կարգով, օգնելու է վերահսկողությանը, սակայն հատուկ նպատակով։ Օպերատոր հիմնականում ներդնում են օպերատոր ինստիտուտ երկրներում, որտեղ ցանկանում են այդ բիզնեսի մեջ փայ մտնեն։ Տնտեսագետը նաև կարծում է, որ խաղային ինդուստրիայում շրջանառության ծավալը հասկանալը շատ դժվար է, քանի որ փողերի լվացման մեծ հավանականություն կա։ Հայաստանի այս խաղային ինդուստրիայի մեջ մեծ քանակ մասնակցությունը դա ընդամենը վիրտուալ նկարված քանակ է։ Հայաստանի Հանրապետությունում գործող այս խաղային ինդուստրիայի հիմնական մասնակիցները ունեն այլ մասնակցություն, ընդհանուր վիրտուալ աշխարհում եւ նրանք հիմնականում Հայաստանում չեն իրականացնում իրենց գործողությունը։ Այլ բան է, որ Հայաստանում իրականացում է գումարների կանխիկացում։ Կատարված խաղադրույքների 2025 թվականի կոնկրետ պատկերը դեռ հասանելի չէ։ Պետական եկամուտների կոմիտեից մեզ ասացին, որ հաշվետվությունը կհրապարակվի մոտ ապագայում։ Իսկ փորձագետներն ասում են, իրավիճակը դուրս է գալիս վերահսկողությունից։ Նույնիսկ թվերը լիովին չեն նկարագրում, թե ինչպիսի ճահճի մեջ է մեր հասարակությունը։ Անահիտ Սարգսյան, Տարոն Ղանդիլյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։